Հայաստանում վարակի հայտնաբերման առաջին իսկ օրվանից մարդիկ սկսեցին ակտիվորեն դիմակ ձեռք բերել ու գրել։ Եվ եթե դա կառավարության համոզմամբ կորոնավիրուսը կանխելու հիմնական մեթոդներից մեկն է, կարելի է ենթադրել, որ մենք վարակը վաղուց հաղթահարած կլինենք, եթե ոլորտի գլխավոր պատասխանատուն քաղաքացիներին պարզապես չհամոզեր, որ դիմակն անօգուտ է։ Չեք կարծում, որ այժմ կառավարությունը դժգոհում է քաղաքացիների այն վարքագծից, որն օբյեկտիվորեն ձևավորվել է գործադիր մարմնի անդամների գործողությունների ու հայտարարությունների արդյունքում։ Հանրության շրջանում նաև տեղեկատվական մեծ բաց կա։ Չեք պատրաստվում այս թեմայի շուրջ տարբեր տեսակետներ ունեցող բժիշկ մասնագետների խորհուրդ ձևավորել, որը հանրությանը հուզող հարցերին սպառիչ մասնագիտական պատասխաններ կտա։ Շնորհակալություն։ Գիտեք, այդ տեսակետները ոչ թե Հայաստանի առողջապահության թիվ 1 պատասխանատուի կողմից են հնչեցվել, այլ աշխարհի առողջապահության համար պատասխանատու թիվ 1 կազմակերպության։ Ի սկզբանե եղել է այսպեսի դիրքորոշում, որ դիմակ պետք է կրեն հիվանդները եւ նրանց խնամողները, որովհետեւ դիմակը պաշտպանում է ոչ թե վարակվելուց, այլ վարակելուց։ Եվ սա եղել է առողջապահության համաշխարհային կազմակերպության արձանագրումը։ Հետո ինչ է փոխվել, փոխվել է որոշակի գիտելիք եւ իրավիճակ։ Եվ ենթադրենք, քանի որ կանխավարկած այն է, որ մենք բոլորիս պետք է վերաբերվենք որպես վարակվածի, ելի ուզում եմ նշել, որ մենք դիմակ կրում ենք ոչ այնքան սեփական, որքան դիմացինի անվտանգությունը ապահովելու համար, որովհետեւ մենք ինքներս մեզ պետք է վերաբերվենք որպես վարակագրի։ Եվ ես սա գիտեմ սեփական օրինակից, ես առնվազն 7 օր վարակված եմ եղել կորոնավիրուսով եւ չեմ իմացել դրա մասին, ընդ որում ամեն օր այս մուտքի մոտ ջերմությունս չափելով։ Այսինքն ես ջերմություն ոչ մի օր սկսած երևի մի ամիս անընդհատ ես ամեն օր ջերմությունս չափել եմ։ Եվ հետեւաբար դիմակի խնդիրը ծագում է այդտեղից։ Կար նաեւ երկրորդ խնդիրը։ Երբ որ մենք ասում ենք ժողովուրդ ջան դիմակ կրեք, իսկ խանութներում եւ բանում դեղատներում դիմակ չկա, հարց չի առաջանում, այդ ինչ կոճա, կամ երբ որ չկա դիմակ ֆիզիկապես, դրա համար պետք է նաև դիմակների սպառումը զսպել, որպեսզի գոնե հիվանդանոցներում բժիշկները կարողանան դիմակ ունենալ։ Միացյալ Նահանգներում ես հրապարակումներ եմ կարդացել, Միացյալ Նահանգներում առաջատար բժշկական հիմնարկությունների աշխատողները բժշկական դիմակներ իրենց հետ վերցրել են տուն, լվացել են կամ լվացել փռել են, հաջորդ օրը նորից օգտագործել են։ Ես ուզում եմ հասկանալ, այսօր աշխարհում կա 10 միլիոնից ավելի դեպք է արձանագրվել։ 10 միլիոնի ավելի դեպք։ Լավ, Հայաստանում առողջապահության նախարարությունը սխալ հայտարարություն է արել, ենթադրենք։ Բայց աշխարհի մնացած երկրներում ովքեր են սխալ հայտարարություն արել։ Այդ 10 միլիոն դեպք կա աշխարհում եւ ծավալվում է, համաճարակը այսօր աշխարհում ծավալվում է։ Ո՞վ է սխալ հայտարարություն արել։ Ո՞ւմ սխալ հայտարարության արդյունքում այդ վարակը տարածվել։ Ո՞ւմ չարած գործողության արդյունքում է վարակը տարածվել։ Այսօր էլ ամբողջ աշխարհում եւ մենք էլ եղել ենք նույն բանավեճի մեջ։ Հիմա մենք պետք է գնանք բացառապես առողջապահական ճանապարհով, թե նաև տնտեսական գործոնը պիտի հաշվի առնենք։ Ապրիլին մեր երկրում փակվել է 70,000 աշխատատեղ, 70,000, եւ մենք այս փաստի հետ պետք է առնչվենք։ Ինչ պետք է ասենք, ասենք թող մեր երկրում փակվի 300, 400, 500,000 աշխատատեղ։ Պետք է ասենք ոչինչ, թող մարդիկ չվարակվենք, չ մահանան կորոնավիրուսից, մահանան սովից։ Այո, մեր որոշակի էքստրեմալ գործողությունների արդյունքում արդեն ասել եմ, մայիսին արդեն 50,000 աշխատատեղեր վերականգնվեցին։ Բայց նաև, այո, այդ քաղաքականության արդյունքում էր նաև, որ սկսեցին աճել նաև հիվանդության թվերը, բայց ես ուզում եմ ասել, որ այսօր մեր հիմնական խնդիրն այն է, որ բուժօգնության կարիք ունեցող ոչ մի հիվանդ առանց բուժօգնության չմնա, եւ մեր երկրում առողջապահական հզորությունները շարունակում են ծավալվել։ Վաղը ըստ ամենայնի կբացվի սպիտակի բժշկական կենտրոնը 100 մահճակալով, որոնք բոլորը հագեցած են թթվածնային սնուցմամբ,
Սպասում ենք առաջկայում նաև Մարտունու բժշկական կենտրոնը 50 մահճակալով եւ առաջկայում նաև Medline բժշկական կենտրոնում շուրջ 60 մահճակալ կծավալվի կորոնավիրուսի համար։ Նկատի ունեմ, գիտեք, այստեղ խնդիրը պետք է հասկանանք։ Քաղաքական շահարկումների տրամաբանությունից դուրս գանք։ Շատ լավ, մենք ունենք 20,000 դեպք, եւ դա տեղի է ունեցել մեր իմ սխալի պատճառով, ենթադրենք։ Աշխարհի 10 միլիոն դեպքը ում սխալի պատճառով է առաջացել։ Այսինքն աշխարհի բոլոր երկրների կառավարությունները բացառությամբ 3-4-5 երկրի, որոնք հայտարարում են, որոնք շատ լավ վիճակում են։ Այսինքն այդ բոլորը սխալվել են։ Այդ բոլորը, երբ որ սխալվել են, նշանակում է, որ բոլորը եղել են նույն իրավիճակի մեջ եւ նույն ճանապարհով են գնացել առաջ։ Հիմա մենք պետք է դնենք հարցը հասկանանք, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք վիճակը վատանա, թե ուզում ենք վիճակը լավանա։ Ասում է, որ տարբեր կարծիքներ ունեցող մասնագետների լսենք։ Այդ մասնագետներ կամ միջև հիմա ասում են, այդ կորոնավիրուսը սուտ է, չկա տենց բան, այլ լսենք։ Լսենք մարդիկ շարունակեն մահանալ։ Ասում են դիմակ մի կրեք։ Բայց մենք պետք է ելնենք այն փորձից, առողջապահության համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչները, երբ որ եկել էին, հանդիպման ժամանակ ասում են, որ այս ընթացքը ցույց տվեց, որ չկա ճիշտ որոշում, չկա սխալ որոշում, որովհետև բոլոր որոշումները մասամբ արդարացվում են, մասամբ չեն արդարացվում։ Եվ հետևաբար իմ կոչն է եւ խնդրանքն է, որ մենք կենտրոնանանք մի խնդրի վրա, որ այս խնդրի լուծման գործում մեզնից յուրաքանչյուրը ունի անելիք։ Երբ որ մեզնից յուրաքանչյուրը անում է իր անելիքը, մենք սկսած ինձնից վերջացրած ամենա վերջացրած ավտոբուսի վարորդը, մենք հաղթահարում ենք, եթե ոչ։